Եթե մասնակցել ես բիզնես տրեյնինգների, ապա հաճախ եք լսել. Սկսիր հենց հիմա, դու կարող ես, սկսիր բիզնեսը, որ լինես հաջողակ ու նման այլ արտահայտություններ։ Նույնը կարդում ենք նաև գրքերում, իսկ գիտեք ինչու, որովհետև ենթագիտակցորեն մեզ մոտ առաջանում են 3 հիմնական միտք։ Դուք կկարողանաք գնել ամեն ինչ չմտածելով արժեքի մասին։ Բիզնեսն ամենահեշտ ճանապարհն է դրան հասնելու համար, բայց նախ եւ առաջ պետք է մասնակցել մի շարք սեմինարների ու դասընթացների, վատնել գումար ու ժամանակ ուղեղը ջրով լցնելու համար։ Ըստ ձեզ սա մոտիվացիա է, թե մանիպուլյացիա։ Եվ վերջո, նույն ֆինանսական աջակցությունը կարելի է ունենալ գումարը ներդնելով, սովորելով ու բարձր վարձատրվող աշխատանք գտնելու համար։ Բայց այստեղ առաջանում է ռիսկ աշխատանքից դուրս գալու, նորը չգտնելու, մշտական եկամուտ չունենալու եւ դրանից բխող այլ խնդիրներ։ Ուրեմն պետք է հիմնավորել պատճառները, այսպիսով առանձնացրել ենք 3 հիմնական պատճառ։ Մոտիվացիա 1. Սեփական ֆինանսական ապահովվածություն։ Դուք պետք է կարողանաք վաստակել ձեր գումարը կախված չլինելով որևէ մեկից։ Մոտիվացիա 2. Անձի զարգացում, որքան շատ են ձեր կարողությունները, որքան շատ եք դրանք զարգացնում, այնքան մեծ է օգուտն ու օգտակարությունը։ Մոտիվացիա 3. Ընտանիքի ֆինանսական ապահովվածություն։ Այստեղ մի փոքր խախում ենք զգացմունքների վրա։ Խոսքն այն մասին չէ, որ պետք է երեխաները լինեն ապահովված, լավ հագնված, հաճախեն լավագույն դպրոցը։ Ոչ մի կերտ հաստատություն չի տա այն գիտելիքները, որոնք անհրաժեշտ են աշխատանքում հաջողելու համար, ու կարևորը ապահովելով սեփական ֆինանսական ապահովվածություն։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։